Կիսաբաց լուսամուտներից ներս թափարող մարդկային մտքեր, յուրաքանչյուր աշխատանքային երեկո, բարև ձեզ, դուք միացել եք Երկրի TV 1 Talk Show-ին. Առաջին հայացքից նրան գրաված տղամարդը իրեն երկար սպասեցնել չտվեց։ 15-ամյա աղջնակի կայացրած որոշումը փոխեց նրա ճակատագիրը։ Ծանոթությունից ընդամենը 2 օր անց Հասմիկն ու Մխիթարը իրականացրեցին ծրագրված փախուստը, սակայն կյանքը հեքիաթ չէր, աշխարհն էլ վարդագույն։ Ինչու Հասմիկի ամուսինը նրա կողքին չէ, ինչ խնդիրների առաջ կանգնեց նա ամուսնությունից հետո, ու ինչու երկու երեխաները մայրական խնամք չեն ստանում, կիմանաք Երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում։ Առաջին հայացքից կիսաբաց լուսամուտներից ներս։ Դիմավորենք մեր հյուրը, Հասմիկ Սահակյանն է։ Բարի երեկո։ Բարի։ Եվ այսպես ձեր ընտանիքը այնքանով է առանձնահատուկ, որքանով որ ասում են հատուկ օժտված կարողություններով մարդկանցից մեկն է ապրում ձեր տանը, դա ձեր հայրն է, ով բախտագուշակ է։ Եվ որքան ժամանակ է զբաղվում։ 8-րդ դասանից։ 8-րդ դասանից ինչպես է սկսվել դա իր մոտ։ Չգիտեմ, դա իրան այդ ձևի շնորհ կատարվել։ Ահա։ Ու ինքն էլ սկսել է արդեն այդ գործով զբաղվել շատ փոքր։ Ինչով է կոնկրետ զբաղվում։ Ուղղակի նայում։ Տարբեր ոլոր։ Տարբեր ոլոր։ Ահա, թուղթ ու գիր։ Չէ, թուղթ ու գիր չի անում, ուղղակի նայում է։ Չի էլ հանում։ Հանում է։ Իսկ ես շփվելով նման տեսակ կարողության մարդկանց հետ, վստահ կարող եմ ձեզ ասել, մարդը, որ կարողանում է ձեր փազատել, մյուսին թուղթ ու գրից չի կարող դա չանել։ Եթե դուք այդքան ապրելով ընտանիքում չգիտեք դրա մասին, վստահ ասեմ ձեզ, չնայած ոչ անել, ոչ հանել գիտեմ ես։ Այնուամենայնիվ, բա ինչպես դասավորվեց, որ ձեր կյանքը այսպես է։ Հայրիկը ինչպես չկարողացավ գուշակել դա։ Դե չգիտեմ, ինքը մեզ ընդհանրապես մեր երեխաներիս այդ ձևով չի օգնում։ Ահա։ Կարծես թե չի կարողանում, էլի։ Ահա։ Ի այսինքն ընտանիքի անդամների չէ, չի նայում ինքը։ Ինչու՞։ Չգիտեմ, դա երևի չի ուզում, չգիտեմ։ Փորձենք հասկանալ ինչ տեսակ եղավ ձեր ընտանիքը, ի վերջո որևէ կերպ հայրիկը իր կարողություններով միջնորդեց կամ առաջնորդեց ձեզ ամուսնության հարցում։ Չէ, ընդհանրապես, բայց իմ ամուսնությունս կարծես այդ բանը նայելուց սկսեց, որովհետև ես ունեի մեծ քույր, Նվարդը, ինքն այդ ժամանակ դպրոցը ավարտել էր, 16 տարեկան էր։ Պապայիս մոտ մի անգամ եկավ մի հատ տղա Իջևանից, Մհերար Աննը, իր մորաքրոշ տղայի հետ Վահրամ էր Աննը, եկան, որպեսզի իրանց բախտը նայի։ Այդպես բանը, եկավ ինքը քրոջս տեսավ, այդ ժամանակ սիրահարվեց իրեն, բայց քույրս այդ ժամանակ ընկեր ուներ, ինքը չէր ցանկանում իր հետ շփվել։ Հետո բանը ինձ խնդրեց, որպեսզի ես քրոջս համոզեմ, ինքը ցանկանա իր հետ շփվել։ Ամբողջ այդ նույն օրն է տեղի ունեցել։ Չէ, ընթացքում։ Ահա։ Հետո բանը։ Այդ ձև բանը ացին։ Ես քրոջս համոզեցի, ասեցի, հա դե այս տղան մեր գյուղից է, իրան մյուզի, այն մեկը, ոբշեմ, ավելի լավն է։ Այդ ձև այնքան ասեցի, ինքը ոբշեմ փոշման է։ Այդ տղուն ցանկացավ իր հետ շփվել։ Բայց ինչով էր ձեզ գրավել Իջևանից Մհերը, այլ ոչ համագյուղացի անունը։ Ռաֆո։ Ահա, այլ ոչ համագյուղացի Ռաֆոն։ Որովհետև իրա ինքը համապատասխան չէր իմ քրոջս։ Մհերը համապատասխան էր։ Ոչ ինքան, բայց դե ինքը իր աշխատանքային ձևով, իր աշխատասիրությամբ ընտանիքը նորմալ կարողանում է պահել եւ կնոջը հարգել գիտի։ Այդ ձևով շատ համապատասխան էր քրոջը։ Այդ ինֆորմացիան ձեզ որտեղից, Մհերի ով լինելու եւ ինչպիսին լինելու մասին։ Հանուն ինքը շատ խելաց էր թվում, քանզ թե այն մյուս ընկերը իր։ Դրանից իսկ Մհերը ինչ խնդիրներ ուներ, որ եկել էր հայրիկի մոտ։ Էլի բանը մի հատ աղջիկ կար, ինքը ամուսնացած բաժանված էր։ Ու այդ աղջկանից ինքը չէր կարողանում բաժանվել, միշտ ոնց որ ուզենար իր հետ շփվել, բայց ինքը չէր ցանկանում։ Ցանկացավ, որ պապաս այնենց անի, որ այդ աղջկանից ազատվի ինքը, էլի էլ շփում չունենա իր հետ։ Կարողացած էլ եղավ։ Ինքը աղջկանից։ Բայց ասում եք թուղթ ու գիր չի անում։ Այդ ես չգիտեմ թուղթ ու գիրա ինչա, չգիտեմ։ Վերջ է, ձև ինքը բաժանվեց այդ աղջկանից, հետո իր տատիկը եկավ, իմ կեսուրս մաման, իր պապայի մաման։ Վերջ է, ձև եկել էին իրանց ասելով պապայիս մոտ, բայց իրան բերել էր, որ քրոջս տեսնի, հավանի։
Տատին էլ հավանեց, ասեց, ոբշն շատ լավ աղջիկ է։ Իձև։ Հետո անցավ մի քանի ժամանակ, արդեն քուրս, որ հետը խոսում էր, շաբաթ անց։ Ես դպրոցում էի, վերադարձա տուն, հետո ճանապարհին հիշեցի, որ պետք է նկար վերցնեմ դպրոցից։ Պայուսակս թողեցի դարպասի մոտ, հետ գնացի դպրոց, բայց այդ ընթացքում քուրս դուրը բացեց, տեսա, որ ես գալիս եմ ու փակեցելի։ Հետո գնացի դպրոց, վերադարձա, այդ նկարը վերցրեցի, արդեն տուն մտա, ոչ ոք չկար տանը։ Մամաս տանը չէր, պապաս տանը չէր։ Իսկ հետո բան, ես արդեն սկսեցի քրոջս մանգալ ու չգտա։ Հետո մամաս եկավ, հետո իրանք զանգեցին արդեն մամայիս, ասեցին, որ քույրս փախել է այդ տղու հետ։ Հետո բոլորը սկսեցին ինձ մեղադրել, դու ես արել, դու ես իրան ուղարկել, բայց ես ոչինչ բանից անտեղյակ էի։ Հետո ես էլ ջղայնացա, մի քիչ նեղացա, որ խեք ինձ մեղադրում, որովհետև շատ է, որ ես եմ համոզել, որ այդ տղու հետ ընկերություն անի, ուրեմն ես եմ իրան ուղարկել այդ տղու հետ։ Այնիջ ես դպրոցում էի այդ ընթացքում։ Գնացին, իրար հետ բարիշեցին, արդեն օրինակացրեցին իրանց հարաբերությունները։ Դրանից հետո մի տարի անցավ, քույրս մի հատ երեխա ունեցավ, տղա երեխա, անունը Լևոն է։ Իրա մի տարեկանի ծնունդի ժամանակ մամայինքս գնում էին, ու ցանկացան ես էլ ասես տենես պետքա գնայի, բայց ես չէի ցանկանում այդ օր գնայի, քանի որ այդ ընթացքում ես ունեի մի հատ շատ սիրելի ընկեր, որ պետքա միասին գնայինք գրադարան այդ օր, ու ես չէի ուզում գնամ իրանց հետ։ Վերջը տենց մամա սենց համոզեց, որ գնա նույն այդ օրը, ես գնացի մեր հարվանի տուն, այդտեղ մի հատ էլ կինկա, ինքը բաժակ անայում, ու չգիտեմ ինչի համար ես ցանկացա ինքի իմ բաժակը նայի։ Դենց այդ ընթացքում բան, ինքը ասեց, դու մի տեղ ես ուզում գնաս, բայց չես ցանկանում գնաս, ասես, բայց կգնաս ու կծանոթանաս մի հատ մտարով տղայի հետ, ասես, հետում հետ պետքա ծանոթանամ, որ ես ընկեր ունեմ հիմա։ Իմ ամուսնուս անունը Մխո է։ Մխիթար։ Իսկ եթե կտարով լիներ, դուք չեիք ծանոթանա այդ տղայի հետ։ Դուք ապրում եք դենց այն ինչ որ ձեզ կոֆեն կամ բաղտագուշակը ասում, դենց եք ապրում, հա, ինչ ասում են, դա լանում եք։ Չէ, ես ընդհանրապես շատ չեմ դալիս այդպես առիթներ, որ խոսքի, երբ որ կարող է հավես ունենամ, այդպես հետաքրքրության համար դամնայ։ Ինչի հետաքրքրության, այ կարելի է իմանալ։ Ապագայի մասին ինչ որ մի բան։ Ապագան, ուրեմն դուք ձեր ապագան տալիս եք ինչ որ կոֆեն նայող անգրագետ կնոջ ձեռքը։ Դուք չգիտեք, որ մարդ կարա իր ապագան ինքը կերտի։ Գիտեմ, բայց ես այդ ժամանակ ընդհանրապես հնարավորություն չունեի ինքս իմ ապագան կերտեմ, քանի որ ես այդ ժամանակ առողջական խնդիրներ ունեի, 10 տարեկաններից առաջացավ իմ մոտ առողջական խնդիրներ, սկզբից անգինաների վիրահատություն էին ուզում անել, հետո վիրահատություն չարեցին դեղերով, ինչ որ պետքա չորացնեին, բայց այդ չստացվեց, ոնց որ համարվենք սխալ բուժում եղավ։ Դրանից հետո մի տարի հետո իմ մոտ առաջացավ վասկուլիտ, ոտքերս չէի կարողանում քայլել մոտ մի տարի։ Ձեր ապագա մտարով տղամարդը, որին հանդիպել էիք նախ եւ առաջ սուրճի բաժակի մրուրում եւ հետո արդեն անհասկանալի պայմաններում։ Չէ, այդ իմ հիվանդությունս նախքան իրան հանդիպել։ Գիտեր այդ ամենի մասին։ Ես իրան ասեցի։ Չուզեցա գախնի։ Ինչպես ախոն ծանոթացաք մխիթարի։ Ծանոթացանք ծննդյան օրը, գնացինք այնտեղ վերջ-վերջո, քրոջս երեխու շիշը պետքա գնայի իր ամուսնու հոպարի տնից բերեի։ Գնացի այնտեղ, իմ ամուսինս դուրը բացեցի, ինքը բանակից նորեր եկել։ Այդտեղ մի հատ խոլ կար դրած, նստած էր դրա վրա ու իր հոպարի աղջիկն էլ վերևում էր։ Հետո ես իրան ասեցի, կարելի է, ասեց, համեցեք։ Հետո այդ աղջկանը Լիլիթ էր, ասեց, Լիլիթ, արի հյուրեր ունես, ես ու քույրս էին գնացել փոքր։ Հետո այդ աղջիկը եկավ, երեխու կաթի շիշը ուզեցի ու միասին դուրս եկանք։ Գնացինք ճանապարհին, այդ զրուցեց բան, բա այս իր ընկերուհին էլ, այդ հոպարի աղջիկն էլ ասում է, բանը, բա գիտես, Հասմիկա ընկեր ունի բան, ու այդ ընթացքում պատկերացեք, որ ես չեմ ուզում ինքը այդ մասին ասի այդ տղային։ Եվ այդ ամենը ինչ հետևանքներ ունեցավ, մենք կիմանանք փոքրիկ դադարից հետո, սա Կիսաբաց լուսամուտներն է, հեռու մի գնացեք։ Հայկական հեռուստատեսության պատմության մեջ միակ սոցիալական թոքշոուն ավելի քան 4 տարի վեր է հանում հասարակական տարբեր շերտերի խնդիրը։ Դրանց իր հերթին փորձում է լուծում գտնել Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին։ Մխիթարի հետ փաստորեն առաջին իսկ օրը
Դուք որոշել էիք, որ կարելի է լուրջ հարաբերություններ ունենալ եւ մանավանդ նեղվել էիք այն մասին, որ բարձրաձայնվեց այն հանգամանքը, որ դուք կյանքի ընկեր արդեն այդ պայծառությամբ ունեիք։ Բայց ինքը ինձ չէր սիրում, բայց որ ես իրան սիրում էի, ոնց որ այսպես ասած ստիպված իր հետ շփվում էի։ Գրադարանը ոնը տվեցիք, դուք իր կարդում էիք։ Ես գրքեր շատ եմ սիրում ընդհանրապես։ Իսկ ամենաշատը ի՞նչն եք սիրում, որ գիրքը, որ հեքիաթներ եմ շատ սիրում։ Ի՞նչ։ Հեքիաթներ եմ շատ սիրում։ Գյուրնաստատի։ Մխիթարը ձեր ուշադրությանը ինչով արժանացավ, ինչու գրավեց ձեզ որպես տղամարդ։ Իր տեսքով։ Տեսքով։ Դրա համար որոշեցիք երեկոյի ավարտին ինքնուրույն ձեր հեռախոսահամարը փոխանցել նրան։ Սպասում էիք, որ պիտի զանգահարի ձեզ։ Հա, ու զանգահարեց։ Հետո ես ճիշտ եմ հիշում, որ 14 տարեկան էի։ 15 արդեն։ 15 արդեն։ Ու զանգահարեց։ Հա, հետո երբ որ ես հասա, հենց հասատուն ինքը զանգահարեց։ Ահա։ Զանգահարեց, հետո այդ ձև հաջորդ օրը արդեն ինքը բանա քրոջս ասել էր, ես իրան փախցնելու եմ, քուրը զանգել է մամայից զգուշացնում է, ու շատ իրեղի չտանի հասային բան, մամաս ասել շատ բան կանի, կտանի, չի կարա։ Վերջ է ձև, ես մխո հետ խոսում եմ հեռախոսով, ինքը ասում է կարես գնաս մամայիդ ասես, որ ինձ սիրում ես ու հեռախոսը չանջատես։ Ասի հա, սպասի, գնամ։ Գնացի մտա տուն, դուռ բացեցի։ Դա առաջին օրը հենց։ Չէ, երկրորդ օրը։ Իսկ առաջին օրը ինչ խոսեցիք, երբ որ տուն հասնելուց զանգեց ձեզ։ Ուղղակի ծանոթացան կտես մանրամասները, ես ասացի, որ խոսքի հիվանդական խնդիրներ ունեմ ու դեղեր եմ խմում ներկապահին։ Բայց ինչու է հենց առաջի օր այդ խնդիրների մասին, ինչ հաճելի է, որ նոր ծանոթացած ցանկացա մեր շփումը խոսքի խորանա ու ինքը այդ ընթացքում կարողա իմանա իմ հիվանդության մասին, ու էլ չցանկանա ինձ հետ շփվել։ Այսինքն դուք հենց առաջ օրը գիտակցում եք, որ այդ տղայի հետ շարունակելու եք ընկերությունը։ Մխիթարը ընդունեց ձեր առողջական խնդիրները։ Դուք չբարձրաձայնեցիք էպիլեպտիկ նոպաների մասին, իդեպ 3-3-ան նկարահանումից առաջ մեզ անգարում են Բուշ կենտրոնից, որտեղ դուք եղել եք հիշողության ամբողջովին կորուստ եւ միակ համար, որ պահպանված էր հեռախոսի մեջ, դա Կիսաբաց լուսամուտների խմբագրության համարն է եղել եւ մեզ էին զանգահարել հասկանալու համար, թե ինչ կապ մենք ունենք այս աղջկա հետ։ Հիմա Փառք Աստծո, ամեն ինչ լավ է կարծես։ Ոչինչ, նորմալ է հիմա, բայց ոչ լիարժեքն էս նորմալ։ Այդ իրավիճակում հասկը նույնիսկ իր անունը չէր հիշում։ Դա ասել է խմբագրության անդամներից մեկը, երբ զանգարել էին խմբագրություն։ Մխիթարը ընդունեց ձեր առողջական խնդիրները։ Այո։ Եվ դրանից հետո հաջորդ օրը, երբ ես մտեցա իմ մամայիս, հեռախոսը միացած գրպանումս, ասեցի մամ, ասեց ինչ հա, ասեցի գիտես, ես մխոյին սիրում եմ։ Ինքը այդ ժամանակ տներն էր սրբում, ավելն է ձերքն էր, ավելը վերցեց ու հնգով ետևիցս ասեց, «Էսա ես քեզ ցույց կտամ, որ մխոյին սիրում ես»։ Ուտես փախա գնացի, հետո մխոյին ասացի, «Տեսա քո պատճառով արդեն ինձ էր ծեծում մամաս»։ Ասես լավ, արդեն հավատում եմ։ Դրանից հետո արդեն անջատեցի, մամայիս մի քիչ հանգստացեցի։ Ասմիկ, ինձ կասեք, սիրել է ի՞նչ է, այդ մխոյին սիրում եմ ի՞նչի նկատի ունեք։ Այդ ո՞նց է այդ սիրելը, ուտում են, տեսնում են, ի՞նչ է սիրելը ձեր համար։ Ուղղակի չեմ կարող բացատրեմ։ Ես չեմ բացատրում մի օրում սիրել, դրա համար եմ հարցնում։ Մանավանդ որ դրանից առաջ, մյուսին էր սիրում, չէ՞։ Դրանից առաջ մյուս տղային էիք սիրում։ Գիտե՞ք ո՞նց է, մի անգամից մի տարի սրան եք սիրում, մյուս տարի նրան եք սիրում, ո՞նց։ Տարի մի օրում։ Գիտե՞ք ո՞նց։ Մի օրում, բայց մի օրում։ Հա, մի օրում ու մի օրում։ Չէ, դե 14 տարեկանում առաջին կերոջներ սիրում, 15-ում մի անգամ երկրորդ։ Բայց մի օրում ստացվեց։ Մի օրում, մանավանդ մի օրում։ Գիտե՞ք ի՞նչն էր հարցը, որ իմ ընկերս ինչ չէր սիրում, իմ սիրած տղան։ Հասկացի, սիրելը ի՞նչ է։ Սիրել ի՞նչ է, որ նա ինձ չէր սիրում, ես սիրում էի, հետո մի օր հետո, այ այդ սիրելը ի՞նչ է։ Ինչ գույն ունի, ինչ տեսք ունի, ինչ ձև ունի, ո՞նց է կարելի։ Համոհոտ։ Իհարկե, ուղղակի համոհոտ է դա մասը։ Ուղղակի գիտեք ո՞նց է, որ մարդ մեկը մյուսին սիրում է, ամեն ինչ հանդուրժում է, դեկուս իր աթերություններով ամեն ինչով։ Այ որ հեքիաթներ չկարդայր շատ, մի քիչ ուրիշ գրքեր կարդայր, ամեն ինչ լավ կլինի։ Լավ, Մխիթարի հետ երբ իրականում սկիզբ դրվեց համատեղ կյանքի եւ դուք դարձաք որպես ամուսիններ։ 4 օր հետո։ Ինչի է չտապողականությունը։ Հա։ Քանի որ գիտեք շատ է ես ստիպված ամուսնացա, քանի որ մեր տանը ինձ ոչ իմ հիվանդության պատճառով ինձ թույլ չեն տալիս, որպեսզի ես մեր գյուղից ընդհանրապես դուրս գամ սովորելու նպատակով։ Ճիշտ է, ես դեղեր խմում եմ, ինձ նորմալ է զգում, բայց գիտեք, այդ տանը ես ինձ այնտեղ էի զգում, որպես լիարժեք հաշվանդամ լինեի։ Ամեն ինչից հեռու, ուսումից, ամեն ինչից։ Հսկանու՞մ եք։ Ու
ես չէի ցանկանում։ Ինք իրանք մի անգամ մի մարդ կար, բանը եկավ մեր տուն, պապայս ասաց, գիտեք, շատ սիրուն աղջիկ ունեք, վերջ է, ձեզ քուրերով նստած էինք, ինք ասաց, ձեր աղջիկները շատ լավն է, ու բանը էկուց մեծանան, այս մեկը կփախցնի, այս մեկը, իսկ պապաս բան ասաց, մենք իրան չենք ամուսնացնելու, քանի որ ինքը հիվանդ է, ու մենք թույլ չենք տա, որ ինքը ամուսնանա։ Ու դրանից հետո կարծես այդ ամեն ինչը իմ մեջ տպավորված լիներ։ Ու դա որ տարիքում է եղել։ Քանի տարեկանում։ Իմ համար, չգիտեմ հոգեբանների համար ո՞նց մասնագետներ, իմ համար լրիվ պարզ է արդեն։ Այս խոսակցությունից հետո մնացած բոլոր քայլերը, որոնք դուք ձեռնարկել եք, եւ սիրո խոստովանությունը, եւ տղամների հանդեպ լրությունը։ Դուք ասեցիք։ Դա կարծես ձեռնոց էր նետել ծնողներին այդ հանգամանքը ապացուցելու համար, որ եւս ես կարող եմ, ես հնարավորություն ունեմ, ես իրավունք ունեմ երջանիկ լինելու, եւ պարտադիր չի, որ հիվանդությունը պիտի որպեսի ես լիարժը կարողջ լինեմ, որպեսի կարնամ երջանիկ լինեմ իմ սիրած տղամարդու։ Ստեղտիկին Մարգարիտայի հարցադրման պատասխանն էլ կար, թե ինչի ինքը հենց առաջին օրը ասում, որ խնդիր ունի, այսինքն երբ որ իր խոչընդոտը այդ խնդիրն է, նա առաջին իսկ օրը բարձրաձայնում է դրա մասին, ու եթե դա խոչընդոտ չի, վերջ, ամենքայլ կարելի է ձեռնարկել այն տաբուին, որը տանը կա, այդ տաբուն ջնջելու համար։ Այսինքն ես ուղակի կասկածեցի դրա համար հարցրեց, որտեվ հենց առաջին իսկ օրը արդեն ուզեցել է այս տղային նվիրվի եւ այս տղայի հետ կյանքը շարունակել։ Երբ որ հիմնականում շատ ավելի լավն են փորձում բոլորը թվալ հարաբերությունների։ Այո։ Ճանաչելու հարաբերությունների ժամանակ։ Ճանաչեք, այդ կարծես թե այդ ցավալի ճշմարտությունը ասելն էլ է ինչ որտեղ լավը ցույց տալու վարք, հասկանում եք, երբ որ դու մարդուն ասում ես, որ ես քեզնից չեմ թաքցնում սասասա, այդտեղ ես առաջին օրը ասում եմ, ու դա էլ է որպես դրական որակ դիտվում շատ հաճախ։ Հասմիկ ջան, իսկ երջանկությունը դա միայն ամուսնանալն է։ Ոչ։ Ամուսնանալը միայն երջանկությունը չի։ Այդ ընթացքում ունենա երջանիկ, որ ունեն մենք երեխաներ, ու երեխաների հետ պետքա նաև լինի հայր, մայր, որպեսզի հայրն ու մայրը պետքա հասկանան իրար, բայց այսինքն դուք այն մարդկանցից եք, որը համարում է, որ երջանկությունը միայն ամուսնության մեջ է։ Ոչ։ Ոչ։ Երեխա ունենալու մարդ չի կարող, ասենք թե իրեն վրա աշխատելով, ամեն ինչ որ մասնագիտություն ստանալով, հասկանու՞մ եք, դուք ունեիք, ունեք միջև հիմա, այհրաչի ասես, որ դուք ունեք ամնեզիա, դուք հիշողության կորուստներ ունեք, դուք ունեք, ունեիք խնդիրներ առողջական, հա, եւ հիմա պարզ է, դուք ձեր կյանքը այդպես որոշեցիք դասավորել, բայց մեզ նայում են հազարավոր մարդիկ, չէ՞, եւ դուք համարում եք, որ ոչինչ, հա, թող ես հիվանդ լինեմ, ես ունենում եմ երեխա, որը եւս կարող է ունենա պրոբլեմ, ես վաղ ունենալու եմ ֆինանսական խնդիրներ, բայց իմ երջանկությունը մենակ տղամարդ ունենալն է։ Ոչ։ Հիմա ես ընդհանրապես չեմ ցանկանում տղամարդկանց հետ։ Ընդհանրապես։ Այսինքն դա արդեն երջանկություն չի, դա ժամանակավոր երջանկություն է։ Չէ, քանի որ իմ ամուսինս ես իր համար շատ բան եմ արել, որպեսզի ինքը երջանիկ լինի ու չցանկանա իմ մասին վատ կարծիք ունենալ, ասենք իմ կինը խոսքի վատն է։ Լավ, եկեք ամեն ինչ հերթականությամբ, որպեսզի ամեն ինչ հասկանալի լինի։ Մխիթարի այդ ամուսնության, հա, ինչպես դուք եք դա անվանեցիք, հաջորդ իսկ օրը իմանում եք առաջին դաժան ճշմարտությունը նրա մասին։ Այն, ինչ դուք թաքցնելու պատրվակ չունեիք, նա ուներ։ Դուք ձեր բոլոր խնդիրները հենց առաջին իսկ օրվանից առողջականին եւ խոսքը վերաբերում դրեցիք որպես բաց խաղակարդ, եւ միայն հարց գնալուց հետո իմացաք, որ դուք միակը չեք Մխիթարի կյանքում։ Այո։ Ով կար։ Կար նաեւ մի հատ աղջիկ, բայց այդ ժամանակ իրանք այնպես լուրջ հարաբերությունների մեջ չէին իրար հետ, քան մի քանի օր առաջ, քանի որ հիմա ներկապային այդ աղջիկը նշանվել է արդեն, ու ինքը մենակ է մնացել։ Հասկանու՞մ եք։ Լուրջն ու անլուրջը ո՞րն է, ի՞նչ հարաբերություններ էր իրենց մոտ։ Իրանք շատ մոտ էին իրար հետ, ամեն օրը իրար հետ էին, ամբողջ օրը, ինքը գիշեր ցերեկ իմ կողքը պարկած իրար հետ էր խոսում, իրան SMS-ներ էր գրում, ինտերնետով գրվում էին։ Բա դուք ինչ էիք ասում։ Ես ոչի բան, ուղղակի պարկած մենակ կարայի լաց էի, այլ ոչ մի բան, քանի որ ուրիշ ելք չունեի, ասում եմ դուրը չի գալիս։ Խոսել եք, հա, խոսել։ Շատ անգամ եմ խոսել, դուրը չի գալիս, վեկած գնաստեղ։
Հասմիկ ջան, բայց դուք հիվանդություն ունեցող մարդ եք, դուք հասկանում եք, որ դուք արդեն այդ բոլորը գիտեն, չէ, որ դուք ձեր ներվային այդ համակարգը լրիվ լարված պահելով հանդերձ, դուք վտանգված եք իր ավելի խորացնելու ձեր հիվանդությունները, ինչը որ եւ երևի տեղի ունեցավ։ Այո, ես այդ ընթացքում դաժե այնքան հարվածներ եմ ստացել, թե իմ գլխի հատվածներում, թե իմ դեմքի, այսքան բռնություններ կերից։ Շատ ամուսնուտ կողմից ծեծում էր, այսինքն։ Այո։ Ինչ պատճառով։ Առաջին անգամ, երբ որ անցավ, ես գնացինք, մենք գնացինք Մոսկվա։ Գնացինք այնտեղ, ես երեխա չունեի դեռ։ Իր մաման միշտ ասում էր իրենց բարեկամները, ինքը հիվանդ է, չի կարա երեխա ունենա, այս կողմ, այն կողմ, բայց դրա հանց այդ կարծիքներից ազատվելու համար ես գնացի բժշկի ստուգման։ Գնացի, ինքը ասեց, քո տարիքին համապատասխան ես չեմ կարա ասեմ, դու չես կարա երեխա ունենաս հենց հիմա, քանի որ քո տարիքը չի համապատասխանում։ Դու ասենք կարաս մենակ 16-17 տարեկանում ունենաս երեխա։ Հետո ես իրան ասեցի, իր մաման ասում է, հա, դրա մեջ ի՞նչ կա, կարաս հեշտ ու հանգիստ բժշկին փոխտաս, կաշառես այդ ձև ասի։ Հետո որ գնացինք Մոսկվա, անցավ մի տարի, ես իջնում էին ներքև, կեսուրս ինչ-որ ճաշեր պատրաստում, իմ սիրտս խառնեց, հետո գնացի բաղնի կես կոմ են կոմ, մի հատ թեստ առանք, ես ստուգեցի, տեսա, որ հղի եմ, արդեն սկսեցի ոնց որ ինքնակամ լաց լինել, այս կեսուրս եկավ ներս մտավ, ասաց հա, հնելի չկա, ասի չեմ ամջան, թարսիպես էս անգամ կա, ու այդ ձև ինքը պատկերացրեք, ոնց որ իր ասածներից փոշմաներ էլի, խոսք ես չեմ կարա երեխա ունենալ, որ դեպ հիվանդություն ունեմ։ Ինչ բերեց այս ընտանիք երեխայի լույս աշխարհ գալը, փոխվեց ինչ որ մեկի կյանքում, ինչ որ մի բան, փոքր դադարից հետո մենք կշարունակենք հեռումի գնացել։ Առաջին հայացքից դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, շնորհակալություն ուշադրության համար, եթե մեզ նոր եք միացել, նախ բարի երեկո եւ հետո էլ ծանոթացեք այսօրվա թեմային։ Առաջին հայացքից նրան գրաված տղամարդը իրեն երկար սպասեցնել չտվեց։ 15-ամյա աղջնակի կայացրած որոշումը փոխեց նրա ճակատագիրը։ Ծանոթությունից ընդամենը 2 օր անց Հասմիկն ու Մխիթարը իրականացրեցին ծրագրված փախուստը, սակայն կյանքը հեքիաթ չէր, աշխարհն էլ վարդագույն։ Ինչու Հասմիկի ամուսինը նրա կողքին չէ, ինչ խնդիրների առաջ կանգնեց նա ամուսնությունից հետո, ու ինչու երկու երեխաները մայրական խնամք չեն ստանում, կիմանաք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Առաջին հայացքից կիսաբաց լուսամուտներից ներս։ Ամեն ինչ ձեր կյանքում տեղի է ունեցել առաջին հայացքից։ Առաջին հայացքից տեսակ, առաջին հայացքից սիրահարվեցիք, առաջին հայացքից որոշումը կայացրեցիք, առաջին հայացքից այո ամուսնացաք եւ ամեն ինչ առաջին հայացքից էր։ Նաև երեխայի լույս աշխարհ գալը ու ծնվելը։ Տատյանա անվանեցիք նրան։ Ինչու երեխայի հետ էլ տեղի ունեցավ այդ առաջին անգամը, առաջին հայացքից։ Չեմ կարող բացատրեմ այդ, քանի որ բանը ես անցան շատ տարիներ, խոսքի մի 2 տարի անցավ, որ ես նոր ունեցա իմ աղջկան։ 5.5 ամսական կեսարանատումով։ 5.5 ամսական, ես կարծում եմ դա տեղի ունեցավ, քանի որ այդ ժամանակ իրանց ընտանիքում շատ լարված վիճակ էր, իր եղբայրը ասենց ասած հարբեցող է, ինքը խմող է շատ։ Ինչ բան չի քառնում 5.5 ամսականում, այ տատյանան ծնվել։ Այսքան շատ փոքր, 1 կիլո 200 գրամ։ Եվ ընտանիքի անդամներից որևէ մեկը չի ընդունել երեխային, որևէ մեկը, մեղադրել են, որ երեխան տգեղ է, մեղադրել են, որ ինքնուրույն նույնիսկ երեխա չես կարող։ Հա, իմ իր ախպերը ասում էր, դու բանը, դաժե չես կարացել ինքնուրույն երեխա ծնես, լույս աշխարհ բերես, դու չես կարա մայր կոչվես, քանի որ ինքը չես։ Հասմիկ ջան, իսկ ինչի 5.5 ամսական չէր կարող, չկարողացան պահպանել երեխան։ Չէ, ուղղակի գիտեք ոնց էր, ես առավոտվանից ունեի ցավեր։ Հա։ Հետո եկավ, արդեն մտնեց, ես էլ չէի դիմանում։ Արդեն ամուսնուս ասացի, որ խոսքի որս ցավում է շատ ուժեղ, խոսքի 5 րոպե ցավում է, 5 րոպե չի ցավում։ Այդ ձև շտապօգնություն կանչեցին, իրանք եկան, ասացին, ոնց որ վաղաժամ ծննդաբերության նշաններ լինի, պետքա տանենք մեր հսկողության տակ մնա։ Հետո այդ ձև տարան պարկեցին, ինչ որ բաներ միացրեցին, շլանկներ, բան, ու գիշերը ես ցանկացա գնամ տուալետ։ Դուրս եկա գնացի, հետո եկա պարկեցի։ Գնա եկա պարկեցի, ինքը ինձ ասել էր չիշնես, բայց ես չէի կարա չիշնեմ, քանի որ տուալետ է, ուզում ուտտեղ էլ այդ պահին բժիշկ չկար։
գնացի, եկա պարկեցի, հետո ստեղ մի հատ շող կար ոտքերիս մոտ, դրած այդ վերցեցի, կարծեցի դա է ինձ խանգարում։ Հետո այսպես ձեռքս բերեցի, դրեցի, տեսա չէ, ինչ որ մի փափուկ բան է, ոնց որ մի մարմնի մաս լինի մեկ ուրիշ։ Հետո ես կողքիս աղջկան ձայն տվեցի, ասեցի Նադիա, արի տես էս ինչ ասես, չէ, ես վախենում եմ, մի րոպե բժշկին կանչեմ։ Գնացել է բժշկին, կանչում, ասում է, «Ճոթի գրիչիշ», ասում եմ, «Սմատրի, շտո ձեզ»։ Ինքը նայում, ասում է, «Օրի բիոնոք սրոչնա օպերացիա»։ Ու տենց ինձ վերցնում են, տանում են, այդ պահին ես չեմ զգում ինչ հալի։ Այդ 15 տարեկանում։ Արդեն 16-ում արդեն։ Այդ մխոյից։ Հա։ Հա, մխոյից։ Ու ժամանակ ինձ տարան վիրահատարան, ես այդպես նարկոսով, ես հան քնեցի, երեխային ունեցա, հետո առավոտից արթնացել եմ, տեսնում եմ, որից վիրակապա դրած, երեխան չկա, ասում եմ, ուր երեխան, ուր երեխան, ասում է, հանգստացի խես, գոռում երեխան երկրորդ հարկում է, ասում եմ, աղջիկա, թե տղա, ասում է, աղջիկա, բան ու ինչ ես դնելու, ասում է, Տատյանա, ասում է, այդ ինչ սրազու որոշեցիր, ասի 2 տարի առաջ եմ որոշել իր անունը, ուղղակի շատ էի սպասում ես երեխուն։ Վերջ է ձև, հետո կեսրան է զանգում, ասում է, հայ աղջիկ, ոնց ես, ինչ կա, ասում եմ, ոչ մի բան, պապա չես ուզում, գաս թոռնու ու տենաս, ասում է, բա ոնց, այդ եպ հածանվել, ասում եմ, երեկ գիշեր, ասում է, լավ, հենց հիմա գալիս ենք։ Ու իրան գալիս են, բան, ես հենց այդ պահին վիրահատած վիճակում բարձրանում եմ երկրորդ հարկ մենակովս, ու ցանկանում եմ երեխային տեսնել, ինքը ասում է, այդ աղջիկը քո ուժերով ես ունեցել երեխուն, ասում եմ, չէ, վիրահատությամբ, ասում է, բա ոնց ես բարձրացել երկրորդ հարկ, ասի, որովհետև շատ եմ ցանկանում երեխուն տեսնեմ։ Հետո գնացի երեխուն տեսա, ինքը շատ փուճ ուրեր, ճիշտ է, ինքը բան նոր ծնված երեխա, դե պարզա, որ մի քիչ տեսքով չի լինելու, էլի սիրուն իրանց համար ոնց որ ցանկանում էին։ Հետո կեսուրից եկավ, ասում է, սիրուն է երեխեն, ասեցի, հա, իմ համար շատ սիրուն է, ասես, դե մի հատ նկարի բեր ցույց տուր։ Նկարեցի, ցույց տվեցի, ասես, համ, վայ, ես ինչ գեշա, ես ինչ մազութ երեխա է, ոբշեմ, տամատենց իրա տղուն է ցույց տալիս, բան, ասում է, ոնց որ կապիկի ճուտ լինի, ես ձև կոպիտ ասած կներեք իհարկե։ Ու այդտեղից ես սկսում եմ, արդեն մի ամիս հետո ծնվում է իր երեխեն, ու ինքն նորմալ ունենում է իր կին այդ երեխուն։ Խոսքը տեխոր մասին է։ Իր ուժերով 3 կիլո 500 գրամ այդ երեխան ունենում է, բատեքըս արդեն հպարտանում է, բան տես, իմ երեխես ինձ սիրուն է, ինձ սպիտական, նորմալ քաշով բան ծնվել է։ Անընդհատ երեսով էին տալիս այդ երեխայի տեսքը։ Տես իմ երեխես սիրուն ա, քո երեխեն գեշա, ու սկսեցի լացել, ասեցի նույժելի, որ իմ երեխեն գեշա, իմ երեխուս ոչ մեկ չի սիրելու։ Ու տենց ամեն օր խոսքի լացում էին։ Հետո իմ երեխես մի քիչ մեծացավ, դարավ 6-7 ամսական, ու ամենասիրունը ինքը դարավ, ու իր երեխեն էլ ոնց որ մի քիչ ինձ նիհար է, այդ բան եղավ, ու իմ երեխես առողջական խնդիրներ չուներ ձեր բալիկը։ Չէ, ընդհանրապես։ Վերջ է ձև մեծացավ ու իմ կեսրած սկսեց իմ աղջիկա շատ սիրելը, ինքը փոքր ժամանակից էլ սիրում էր։ Բայց կեսուրը, ում անունը վերցրել էիք եւ ում անվամ կնքել էիք, Տատյանան, ինչ կերպ է հիմա ձեզ վերաբերվում։ Որ հիմա զանգահարում է, ասում է, «Մերի, մերի թող համ տղերքս ու աղջիկս պրծնեն, համ էլ քո երեխեքը պրծնեն քեզանից»։ Ասում եմ, «Նախ առաջին դու քո տղուն դաստիրակի, հետո մեկ ուրիշին մտածի»։ Լավ, եկեք գանք խնդիրներին, հա, որովհետև է սարսափելի պատմություններ, ինձ անկեղծ ասած ընդհանրապես շոկի են բերում։ Մխիթարի հետ երբ կյանքը, այսպես տարբեր հուներով գնաց, երբ որ դուք արդեն 2 երեխա ունեիք, Տատյանայից հետո ծնվեց Ալեքսը։ Տատյանայից հետո ես եկա Հայաստան, չգիտեի, որ հղի եմ։ Մի շաբաթ անցավ, ես թեստ արեցի, տեսա, որ հղի եմ։ Հետո դրանի զանգարեց, պապաս ասեց, «Բեր արագ զանգարեմ կեսուրիդ, որ չացի խոսքի, գնաց Հայաստան, հղիացավ»։ Իրանք այդ ձևի շատ սովորություններ ունեն, եթե ես մի քիչ ուշացնեի, ինքը կասեր, «Դա հաստատ իմ տղայիս երեխան չի»։ Քանի որ ինքը արդեն իր բարեկամների մեջ ասելա, որ ես Ալեքսին չեմ սիրում, քանի որ ինքը իր եղբորն ա նման, «Դա ես իմ տղայիս չի հաստատ, Մոսկվա ես իմ հետում հետ ա եղել, իր երեխենա»։ Հաստատ իմ տղուս երեխեն չի, որ ես չեմ կարում այդ երեխուն սիրեմ։ Այն ինչ նրա համար չի կարում սիրի, քանի որ իմ աղբորս է նման այդ երեխեն։ Ու չգիտեմ ինչի համար իմ աղբորս չի սիրում։ Լավ, ես ձեր բարեկամներին, հա, թողեմ մի կողմ, Մխիթարի հետ ինչ տեսակ են հարաբերությունները ու ինչի են դրանք այդ տեսակենց։ Երբ որ ես վերադարձա Հայաստան, Մխիթարը այդ իմ այդ աղջիկը, որ ես նոր ամուսնացա, իրանք ծանոթացրեցին ինձ այդ աղջկա հետ, ասցին մեր տան մշտական հյուրնա, մեր շատ սիրելի ընկերուհինա, տեքորս կնոջ, մանավան տալիս։
Այդ աղջիկը 13 տարեկան էր այդ ժամանակ։ Հետո դրանից հետո միշտ ամուսինս ասում էր, «Այ դուրս գանք իրա հետ ման գանք»։ Դաժե իրար հետ գնդակ էինք խաղում այդ աղջկա հետ։ Ինքը ինձ տպում էր, որ ես իշնեմ իրա հետ գնդակ խաղամ կամ զբոսնեմ։ Մի օր առավոտ ես իջա, այդ աղջիկը ինձ մի հատ շատ սիրուն ցեպ տվեց նվեր, ասեց, «Ես ինչի համար է»։ Ասեց, «Հենց ինձ ես քեզ եմ նվիրում, վերցրու»։ Ես էլ դե ուրախացած բերեցի տուն կեսուրից ցույց տվեցի, ասեց, «Այդ քեզ վերցրել»։ Ասեցի, «Ինչի համար, մամ»։ Ասեց, «Գիտես այդ քիա քեզ տվել»։ Ասեցի, «Խի»։ Ասեց, «Որտեվ քո մարդը տա իրան առել տվել նվեր, ինքն էլ քեզ ա տվել»։ Ես չհավատացի ճիշտն ասած։ Հետո սկսեցի լացել, ամուսինս եկավ տուն, ես չէի հավատում։ Ասում էի ինքս ուտ ասում, որ ես կռվեմ իմ ամուսնուս հետ։ Եկավ տուն, ասեցի, «Սա քեզ ծանոթ, հա»։ Ասեց, «Սա քեզ որտեղից»։ Ասեցի, «Աննան ա տվել ու ասելա, որ դու ես տվել»։ Բայց խոփեցի էլի։ Ինքը ասեց, «Հա, հա, ես եմ տվել, բայց դրա մեջ նեղանալու ինչ կա»։ Ասեցի, «Սրա մեջ նեղանալու ոչ մի բան չկա, ուղղակի հարցը այն է, որ դու միչև հիմա ինձ ոչ մի բան չես նվիրել, տանում ես քո ընկերուհուն ինչ որ մի ցեպ ես նվիրում»։ 13 տարեկան։ Հա։ Ուզիվ ես հետո ամուսնացա, մենք գնացինք Մոսկվա, կարծես այդ աղջիկը հետ իմ իմանալով շփումը կտրվեց։ Ինչն է այսօր ձեր խնդիրը ամուսնու հետ։ Այսօր իմ խնդիրը այն է, որ ինքը ինձ ասում է, «Դու վեճնի, մեկ ուրիշ տղաների հետ ես», բայց ես 3 տարիա տանը փակված եմ։ 3 տարի իր ընկերուհու պատճառով։ Այսինքն ինքը ինչ չտեսնի, որ ես իրա հետ եմ։ Ինքը գիտի, ես բաժանված եմ իմ ամուսնուց եղել այս 4 տարի։ Իսկ ով է այդ նախաձեռնության հեղինակը։ Ամուսինս։ Հիմա արդեն ես իրանից բաժանվել եմ նրա պատճառով, քանի որ ինքը այդ օրը գիշերը, երբ որ աշխատանքից վերադարձավ տուն, ես իրա քրոջ հետ էի ապրում։ Ինքը Վարշավա մնում, մենք էլ ժամանակավոր տեղափոխվեցինք իր մոտ, որպեսզի մի քանի օրից պետքա մենք էլ գնանք Մոսկվա իր մամայի մոտ։ Դրանից հետո ինքը իր քույրը ժամը 10-ին դուրս էր եկել, իր ընկերոջ մեքենայի մեջ էր մոտ 4 ժամ։ Ու ամուսինս եկավ տուն, ասեց, «Ուր ա Ռուզանը»։ Իր երեխեքն էլ արդեն քնել էին։ Ասեցի, «Դուսա եկել խան»։ Համ երեխաներ, համ ամուսին։ Հա, ինք ամուսին չունի, բաժանվածը 17 տարեկանից։ Այդ երբ էր հասցրել երկու երեխա ունենալ։ Չգիտեմ։ Ես ամուսնացել եմ, ինքը բաժանված է եղել արդեն։ Հետո բանը, ես իրան ասեցի, իջելա խանութ։ Ասեց, «Էս քանի ժամ է, էս գիշերվա ժամին նախ խանութ չկա տարածքում»։ Բայց ասեցի, «Չգիտեմ, երևի ընկերուհու հետ զրուցում ա դրսում»։ Չուզեց ասեմ էլի, որ ընկերոջ հետ դուրս ա եկել, որտեվ կճղայնանար։ Ու մի օր էլ եկավ, տեսավ այդ քրոջ ընկերը նստած ա, բանը, քույրը իջավ այդ տողը այդ ապտեկա, որպես երեխու համար դեղ առնի, եկավ ասեց, «Ռուզանը ուրա»։ Ասեցի, «Նվերի հետ գնաց ապտեկա երեխայի համար դեղ առնի»։ Ասեց, «Այդ տղեն շատ չլկստվեց, կարող է դրան սպանեմ ստեղ»։ Ու իր փոքր աղջիկը իր մամային ասում է, թե իմ ամուսինս ինչ ասել։ Իր քույրը եկավ, «Բա այդ շունը ով ա, որ իմ տան մեջ ապրում ա, հերիք չի ձրի»։ Ու մի հատ էլ իմ ընկերներին ա վիրավորում։ Իմ ընկերները այնքան բան են անում իմ համար, որ ինքը հարազատ աղբերս ա, ոչ մի բան չի անում։ Ու սկսեց տենց ինձ ամուսնուս վիրավորել, իմ ընկերները սենց, իմ ընկերները նենց, ոբշում արդեն շատ վիրավորական ձևով սկսեց ներկայացնել ամեն ինչ։ Դրանից հետո այդ գիշերը, որը Ռուզաննան տանից դուրս էր եկել ընկերոջ հետ, ես էլ արդեն իմ փոքր տղուս էի քնեցնում, Ալեքսին, ամուսինս եկավ, ասեց, «Բայց այստեղը լավը չի, չեմ կարա ես այստեղ քնեմ»։ Ասեցի, «Դե դու քո ձևով դզի, որպեսզի կարողանաս քնել»։ Ինքը դզեց, ես եկա ոտքս դրեցի այդ բանը կարավաթի վրա, որպես երախուն դնեմ այն մի կողմը։ Ինքը ասաց, «Էս ինչ ես անում, ստեղ փոսա քանդում ես»։ Ասացի, «Հա ոչինչ, մի հատ էլ կդզեմ, մի նեղվի»։ Մեկ էլ ասեց, «Զանգի մամայիդ հետ բարեխոսի, քեզ վաղը տանեմ, այնտեղ թողեմ, տեղ չունեմ տանելու»։ Ասացի, «Գիտես, իմ պապաս հիվանդ է, հիվանդանոցում է, դու մի օր զանգել ես, տեսնես ինքը սաղ է, մեռած է»։ Ասում է, «Բա ինձ հետաքրքիր չի, ինքը այսքան ժամանակ հիվանդանոցում պարկեց իմ երեխան, ինքը քանի անգամ ինձ զանգեց»։ Ասի, «Քեզ չի զանգել նրա համար, որտեղ դու քո երեխից տեղեկություն չունես ընդհանրապես, կարողա օրվա մեջ մի 5 րոպե»։ Այդ ամեն ինչի՞ եք պատմում։
Ինձ թվում է այստեղ ներկաներից շատ-շատեր արդեն ձեր խնդիրների ինչ-որ պատասխանները կտան, բայց դուք գոնե այս տարիքում սովորեք երկրորդականը, երրորդականը եւ վերջի վերջո այն ամենավերջի կարևորության փաստերը առաջնայինից տարբերեք։ Դուք այս ենց անընդհատ պատմում եք, հավատացեք, մենք ինֆորմացիան կորցնում ենք, չենք ընկալում, ինչ-որ էներգիա ենք տալիս։ Հասկացեք, կյանքում կան բաներ, որ դուք այստեղ այնքան բան պատմեցիք, որ ինձ թվում է ոչ մի կապ չունի ընդհանրապես թեմայի հետ։ Ու բաց եք թողում այն կարևոր բաները, որոնք որ մի գուցեև մեզ ինչ-որ թել տային, որ գայինք հասնեինք ձեր պատմությանը։ Այ հորդոր եմ էլի ձեզ։ Հասկացեք, որ ամեն բան չէ, որ պետք է բարձրաձայնել, այն էլ հերոստատեսային եթերում, ամեն բան չէ, որ ինչ-որ կարևոր բան կա դրա մեջ, բայց կան փաստեր, որոնք իսկապես շատ կարևոր են, ինձ թվում է, մենք այսքան ժամանակ երևի մի երկու բան կա, որ շատ կարևոր էր, բայց մի բան եմ ուզում նշեմ, շատ համահունչ միջավայր ունեք, ես ինձ թվում է, եթե ինչ-որ մի այլ աղջիկ 15 կամ 16 տարեկանում ամուսնանար, երևի այդպիսի լավ ընտանիք, ճակերտավոր լավ ընտանիք չգտնեն ինչ-որ որ դուք եք ընկե, դուք պիտի որ լավ ընտեղ ադապտացվեք, թե ինչի խնդիր ունեք, ես չգիտեմ, երևի վերջում, երբ որ գանք հասնենք դրան, պատասխանը ստանանք, եթե հասնենք դրան։ Գանե, գուցե եւ այս իրավիճակում դու կորցրել եք որոշակի օրեն ժամանակի զգացողությունը, բայց մենք եկել ու հասել ենք այդտեղ ու հիմա ժամանակն է նաեւ լսելու ձեր ամուսնուն, որ կծկտուր տեղեկություններ հեռախոսա զանգի միջոցով կարողացավ մեզ միայն հաղորդել իր դիրքորոշման վերաբերյալ։ Ահա թե ինչ է նա ասում ձեր ամուսնության, երեխաների եւ բաժանության մասին։ Լսենք Մխիթար Սարդարյանին, ձեր ամուսնուն։ Երեխան չի կարող դարձնել, երեխան չի կարող նայի, խնամել բավական չի կարողանում, ոնց ուզում, ինչ ուզում անում է։ Ես էլ ապտակեցի, տնից հեռացել եմ, մինչև առեսորս չկա։ Ես չեմ բարացել, մետիշ կապտուկներ, գիշեր ուրա գնացել, ինչ եղել, որը որից հետո եղել, ես չգիտեմ։ Ինչ չունեմ, բայց ընկերներ ունեմ, շատ ընկերներ, որպես ընկերներ, չգիտեմ, խիա պատճառը դիասը պատճառ չի, անանիմ նախին ընկերնա, որը որ նշանված է, ես արտանիքն եմ։ Իմ առաջին ընկերն է եղել, ես իր դրես պատճառն եմ, իսկ հիմա ընկերն հարազատ քրոջից առավել է դաժե, ինքը հիմա մստացած է, ես արտանիքի պատրաստում եմ ամսից, երեխաներ պատրաստում եմ, ես վերցել գնալ Մոսկվա։ Ինքը թույլ է տալիս, երկրորդ ոչ մեկի ես չեմ նա թույլ տան, թե չէ իմ երեխեքն են, ես տանում եմ խնամեմ իմ տնողներից հետ մարս։ Դուք արդեն լքել եք ընտանիքին, երեխաներին, որոնցից կրտսերը 1 տարեկան է, 1 ապտակի պատճառով։ Ինչի՞։ 1 ապտակի պատճառով, ինչպես ասեց ամուսինը։ Ինչպես ասեց։ Ահա։ Եվ ասեմ ձեզ, այդ վեճը սկսվեց նրանից, որ ես իրա անկողինը քանդեցի, հետո որ ես ասեցի պապայի զանգին։ Երեխաները ձեր մոտ չեն։ Ոչ։ Չէ, հիմա իրա հոպարի աղջիկն է խնամում, ես գնում եմ իրենց մոտ։ Ու մենք ձեզ այսքան երկար բարակ լսում ենք, բա ո՞նց երեխաները կարող են ձեր մոտ չրնել։ Քանի որ ես հիմա բնակվելու տեղ մեկ շաբաթ, հա, որ ձեզ։ Իրականում 1 ապտակի պատճառով եք դուրս եկել։ Բա ի՞նչ է տեղի ունեցել։ Իրականում շատ ահավոր ծեծի պատճառով, ահավոր վիրավորանքներ, որի պատճառով նաև խառնվել են հարևանները, դուրս են եկել, ասել են ես ի՞նչ կատարվում ստեղ, այդ հարևանի աղջիկը դուրս է եկել, ես ասել եմ խնդրում եմ։ Ձեր ամուսինը լավ հայր է։ Ինքը լավ հայր ասելով, հա, կարող է օրվա ընթացքում երեխային մի հատ ծմետ ամբերի, մի հատ յոգուրտ։ Աննա, հասնիկ, ձեր ամուսինը լավ հայր է։ Ես չեմ հարցնում ինչա բերում։ Ձեր ամուսին եթե ձեզ վրա ձեռք է բարձրացնում եւ այլն, երեխաների նկատմամբ նույնպես այդպես է վարվում, թե լավ հայր է։ Այսինքն հիմա որ դուք թողել եք երեխաներին եւ եկել, ձեր խիղճը հանգիստ է։ Ոչ, հանգիստ չի, քանի որ ես իմ երեխաների մոտից եմ գալիս։ Ինչու՞ չեք վերցրել ձեր երեխաներին։ Քանի որ ես ունեմ առողջական խնդիրներ ու հիմա աշխատում եմ։ Երեխան ունենալուց չգիտեիք, որ դուք ունեք առողջական խնդիրներ, հիմա երբ որ երեխաները մեծ են, հիշեցիք։ Չէ, չէ, ես չեմ հիշել։ Հիմա շատ տարօրինակ իրավիճակ է։ Երեխաները գտնում են ձեր Մխիթարի հորեղբոր աղջկա հետ, նա բնակվում է մեքենայի մեջ, Մխիթարը։ Դուք որտեղ եք։ Ես վարձել եմ բնակարան օրավարձով Ավանի Դուրյան թաղամասում։ Ձեզ էլ չի ընդունում ընտանիքը, որովհետև դուք եկել եք կիսաված լուսամուտներ։ Հասկաց։ Դուք աշխատում եք։ Այո, հիմա աշխատում։ Ինչ եք աշխատում։ Հենց առաջի օրը, որ ես տանից դուրս եմ եկել, դրա հաջորդ օրը գնացել եմ ոտով Զեյթունից հասել եմ առաջի մասիվ, այդտեղ կար օրանջ։ Ես ձեզ ասում եմ, ինչ եք աշխատում։ Օրանջ էլեֆանտում աշխատում եմ որպես փղիկ այգում։ Ահա։ Ու մտադրություն ունեք երեխաներին վերցնելու։ Ունեմ իհարկե, բայց երբ որ
կարողանամ ստեղծել իմ համար այն ամեն հնարավորությունը, որ կարողանամ երեխաներս ստեղծել։ Ներեգություն, բայց դա կարողա տարիներ տևի, հետո Հասմիկ ջան, ես ձեր մայրիկը չի կարող ձեզ օգնել երեխաներին նայել, ասենք միչև դուք տեղավորվեք եւ այլն մի քիչ գումար աշխատեք։ Ոչ, ընդհանրապես ոչ մեկ ցանկություն չունի։ Ոչ ոք, ձեր մայրն էլ ցանկություն չունի իր թոռներին պահելու։ Դե իմ կարծիքով, եթե Հասմիկը լավ ծնողներ ունենար, Հասմիկը նման քայլեր չեր անի, 15 տարեկանում չեր ամուսնանա։ Եթե ծնողը ունի հիվանդ երեխա, չէ, եթե տեսեք ինքնաստ ասում են հիվանդ է, անգամ եթե երեխան հիվանդ է, պիտի հիվանդ երեխային ընդունեն եւ այնպիսի պայմաններ ստեղծեն, որ երեխան չճնշվի։ Երևի հենց մենք բոլորս համաձայնենք, դրա հակառակն էլ կա։ Իսկ դուք ի՞նչ գիտեք, թե ինքը իրեն ընդհանրապես ոնց է պահել որպես դուստր, կամ ինչ էր եղել դուստրի եւ ծնողների հարաբերությունը։ Այո, ես հասկացում եմ, ինքը ունի լուրջ առողջական խնդիրներ, եկեք դա չմոռանանք։ Խնդիրներ ունեցել է, բայց ի՞նչ ունեմաս։ Դե չի հասկանում, բայց որնի ծնող միրոպե, բայց ծնողանում չեն հասկանում։ Կարող ենք բաներ արել, որ ծնողը չի կարողացել էլ դիմանալ այդ ամենին։ 15 տարեկանում հնարավոր է, որ ամեն ինչ անի, բայց ինքը ունի առողջական խնդիր։ Ես դրի հակառակ կարծիքին եմ։ Ինքը ունի առողջական խնդիր եւ այդ դեպքում չի կարելի հրաժարվել երեխայից, անգամ եթե առողջական երեխա է։ Ինքը ունի առողջական խնդիր, ինքը աստված լեզուս պապանցի ունի ամնեզիա, բայց եթե ծնողը չի կարողացել իրան հետ պահի այդ ամուսնությունից, ուրեմն պետք է ավելի ինքն իմանաստեց իր կյանքը պատմեց, բայց մենք ամենակարևոր բաները տենց է չլսեցինք։ Չլսեցինք, ինքը վերցրեց, ինքը որոշեց, ինքը ամուսնացած, ո՞նց է տենց։ Ուրեմն ինքը ընդհանրապես ծնողներին բանի տեղ չի դրել։ Լավ, ընդունենք, չի դրել, բայց այս երեխան հիվանդ է, առողջական խնդիր ունի։ Հիվանդանոցից տեղեկացրել են, որ մենք հիմա լսեցինք ձեր ամուսնու ասածը եւ դուք միաժամանակ առաջ ասացիք, որ դուք ձեր ամուսնու համար շատ բան եք արել։ Իսկ Հասմիկ ջան, դուք չեք ընդունում, որ ձեր ամուսինը իմանալով հանդերձ, որ դուք հիվանդ եք, ձեզ հետ ամուսնացել է։ Եվ մեծ հարց է, տեսեք, երևի դուք եւ ձեր վիճակում գտնվող մարդիկ անում եք նույնատիպ սխալներ։ Մենք հիմա ինչ ենք անում, չէ՞։ Մենք հիմա փորձում ենք անալիզի ենթարկել ձեր սխալները եւ մեր գոհեգաները, տեսեք, ոնց են բանավիճում, եւ դա ամբողջը ձեր շուրջն է, որովհետեւ ուզում ենք, որ ձեր գործերը լավ գնան։ Հիմա տեսեք, անալիզի ընթացքում ինչ ստացվեց, որ դուք մի քիչ երևի այն ժամանակ 16 տարեկան էիք, բայց հիմա էլ խոմեք, եթե նա ոչ մի բանին չնայեց, որ դուք հիվանդ եք եւ ամուսնացավ այնու ամենայնիվ ձեզ հետ, այդ դուք ո՞նց եք ասում, որ մենակ դուք եք բան արել իր համար։ Չէ, ես այդ չեմ ասում իր համար։ Հասկանում եք, Հասմիկ ջան, այստեղ այդ պահերը կան եւ մենք պետք է մի քիչ երևի սիտուացիաների ներադրություններին մենք պետք է մի քիչ ավելի լուրջ։ Դա ի՞նչ կապ ունի հարաբերությունների եւ զգացմունքների հետ։ Դուք ամուսնացած եք օրենքով։ Մեծ կապ ունի հայրություն ճանաչելը։ Դուք օրինական եք ամուսնացած։ Հայրություն է ճանաչել։ Ահա, հայրություն է։ Այդ դրա համար էլ հիմա ինձ համար արդեն շատ բան է պարզ, որովհետեւ եթե ինքը օրինական չի ամուսնած, ոնց ասեմ, բրակով չի, քաղաքացիական ամուսնություն է, այս դեպքում ինքը ի՞նչ կարող է պահանջել իրեն ամուսնուց։ Բայց այստեղ պահանջի խնդիր չէ, ամուսինն ասա երեխաներին տանում, ամուսինը ում երեխաներին ա տանում։ Որովհետև ինքը երեխաներին թողելա, դրա համար ամուսինը տանում ա։ Հետո, եթե ինքը ասում ա, որ ինքը ունի ամնեզիա, որ մի ամուսինը կթողնի երեխաները մնան մոր մոտ։ Ներեգություն, եթե մանավանդ որ երեխաների խնամքի վերաբերյալ ամուսինը դժգոհություն ունի։ Այս դեպքում ես ձեր ամուսնու չեմ մեղադրում, նույնիսկ արդարացնում եմ։ Հասմիկ ջան, դուք փորձեք ձեր սխալները։ Այ դուք պատմեցիք ձեր կենսագրությունը։ Այ դուք հասկացաք որտեղ էիք դուք սխալվում։ Այդ դուք կարաք հիմա բարձրաձայնեք ձեր սխալները, որտեղ էր ձեր սխալները, Հասմիկ ջան, ինչից սկսվեց։ Չեմ կարողացել։ Դուք համարում եք դուք սխալ չունեք։ Ես կարծում եմ մեր դաթարը կօգնի ձեզ գտնել այդ հարցի պատասխանը։ Այս կնոջ կյանքում ամեն ինչ սկսվում է առաջին հայացքից, եւ հենց այդպես էլ արագ ավարտվում։ Փոքրիկ դաթարից հետո փորձենք գալ ընդհանուր հայտարարի։ Առաջին հայացքից դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, շնորհակալություն ուշադրության համար մենք վերադառնում ենք տաղավար։ Եվ այսպես հարգելի փորձագետներ, յուրաքանչյուր ձեր ոլորտում եւ յուրաքանչյուր կյանքի ձեր փորձով խնդրում եմ անդրադառնալ պատմությանը եւ Հասմիկին ուղղություն տակ այն առումով, թե ինչ կերպ կարելի է կազմակերպել վաղվա օրը։ Ի վերջո փղիկ աշխատելով հասկանալի թե որքան գումար դու կարող ես աշխատել մեր երկրում եւ որքան հնարավորություն կարող ես ունենալ քո երեխաներին
ինչ որ մի կերպ սատար կանգնելու եւ մայրություն անելու։ Գարնե սկսենք ձեզանից։ Ճիշտն ասած, ես անընդհատ անդրադառնում ենք նույն թեմային, բայց շատ շատ զավեշտալի այն, որ Հասմիկը երեխայա ունեցել, նոր երեխաներին ունեցել, վերջացրել է, արդեն երեխաները կան, նոր է Հասմիկը մտածում, որ ինչ որ բան ստեղծի, նոր երեխաներին հետ վերցնի։ Այնինչ դա պետք է մտածել այն ժամանակ, երբ որ երեխաները դեռ չկան։ Հայրն էլ այսպեսի հիվանդ կնոջից ունեցել է երեխաներ եւ հիմա է մտածում, որ կինը հիվանդ է եւ այդ երեխաներին կնոջ մոտ թողնելը ապահով չէ։ Այսինքն այստեղ կա երկու ստեկ ոչ ճիշտ այլ արված քայլեր։ Իսկ ֆինանսների մասին ընդհանրապես չխոսենք, որովհետեւ իսկապես այսօր թե փղիկ թե ուրիշ բան աշխատելով միայնակ մորը շատ դժվար է երկու երեխաներին դաստիարակել, բայց պետք է վերջի վերջո գալ ինչ որ մի հանգուցալուծման։ Հայրը, որը ճունի կնոջ հետ օրինական ամուսնություն, նաևս չի կարող երեխաներին վերցնել եւ տանել, չէ՞։ Փաստենք նաև սա։ Էնպես որ ինձ թվում է, այստեղ միայն մի մարմին չի կարող օգնել, պետք է բոլորով համախմբվել։ Նախ Հասմիկի, չգիտեմ հոգեբանական Հասմիկի ինչ տարիքում է գտնվում, ամեն դեպքում չեմ կարծում, որ համապատասխան մեր ֆիզիոլոգիական տարիքին։ Ես առաջարկում եմ, որ մենք համախմբվենք, ինչ որ մի կերպ Հասմիկի համար ինչ որ բան անենք, կարծում եմ կստացվի։ Դա կլինի թե առողջական խնդիրների լուծում, թե ինչ որ տեղ նաև սոցիալական աջակցություն կլինի։ Այնուամենայնիվ չի կարելի մորը միանշանակ ասել, որ դու հիվանդ ես եւ դու քո երեխաներին քեզ հետ թողնելը վտանգավոր է։ Սա խնդրի լուծում չի, այնպես որ խնդրում եմ միանանք եւ ինչ որ բան անենք Հասմիկի համար։ Լելի Յուրովնա, անկեղծ ասած զարմացած եմ, ինչից անչափահաս ամուսնություններ են, ինչ որ նախաձեռնություն, շփոթված եմ, ֆանտասմագորիկ պատմություններ սա։ Ինչ ասեմ, երկնքից այս անգամ երեք խնձոր չընկավ։ Ես չգիտեմ, մեղադրեմ թե արդարացնեմ, որովհետև մենք այս 50 րոպեան նստած ենք այստեղ, ես ամենաբուն պատճառը այս աղջիկա չհասկացա ինչն է, ինչի են իրանք բաժանվել, ինչի ընդհանրապես ինքը հակառակ գնացի ծնողներին, դրա համար ինքը ամուսնացել է, որ հետո էլ էսենց պատմությունների, էսենց սիտուացիաների մեջ ընկնի։ Հասմիկ, դու, ես մի բան չեմ կարողանում հասկանալ, դու ուզում ես երեխաներին վերադարձնել, ինչ որ բան ձեռնարկել ես, թե սպասում ես, որ ամեն ինչ լավ լինի, նոր ձեռնարկես, որովհետև ամուսինդ քաղաքացիական հետո ինչ որ ասաց, որ երեխաներին պատրաստում է Մոսկվա տանել։ Չգիտեմ ինչպես է դա քո։ Հիմա ես որ մենակ եմ, ինքս ապրում եմ վարձով, օրավարձով։ Հասմիկ ջան, բա քույրիկ ունեիր, քույրիկդ ինչ եղավ, եթե ծնողներդ քեզ չեն օգնում, չեմ հասկանում ինչ պատմություն, դա էլ է մութ պատմություն, բա քույրիկը ֆունկցիան ընդհանրապես վերադարձավ։ Քույրիկն էլ, քույրիկ էլ չունես, ունես չէ քույրիկ։ Երկու հատ մեկի փոխարեն ոչ ոք չի կարող օգնել, ինչ որ պարզապես երեխեքին նայն միջև դու գնաս։ Իրականում հայրիկն ու մայրիկն էլ այդպես հեշտ ձերբազատվեցին։ Ես հասկանում եմ մոտավորապես ինչ պատասխան կարող լինել։ Դե ժամանակին դու ինքդ որոշում կայացրեցիր, մենք չէինք պլանավորել, որ դու պիտի ամուսնանաս, որովհետև դու հերթական անգամ պիտի շեշտեին այն հանգամանքը, որ առաջական խնդիրներ ունես։ Հիմա ինչպես որոշում կայացրել ես, այնպես էլ վայելել է դրա արդյունքները։ Միայն մի փոքր խորուրդ, գիտես ինչ, ծնողները եւ ոնց կարելի ծնողների հանդեպ ձեր հարաբերությունը ես չհասկացա, նույն վերաբերմունքը դու կստանաս քո երեխաներից, որովհետև ոնց վերաբերում ես ծնողներին, այդպես էլ քո երեխաներն են քեզ վերադառնում, ամեն ինչ վերադառնում է Հասմիկ։ Ինձ թվում է մի հատ կարելի է մտածել, հասկանալ վերջը դու ինչ ես ուզում այս կյանքից։ Հասմիկ ջան, մենք իրար հետ շփվում ենք արդեն եւս 1 րոպե եւ կլինի 50 րոպե, եւ դու տեսնում ես էքսպերտները ոնց են քեզ վերաբերվում, հա, դու երիտասարդ աղջիկ ես, ունես երկու երեխա, դու դեռ երկար կյանք ունես ապրելու, աշխատի լինել մարդկանց հետ պարզ եւ ազնիվ եւ տված հարցերին ճշգրիտ պատասխանի, առանց, չեմ ուզում ֆրասնել բառը ասել, բայց ուրիշ բառ չի գալիս, հասկանում ես, որովհետև դա բումերանգ է, ոնց որ դու ես վերաբերվում աշխարհին, այդպես էլ աշխարհը կվերաբերվի քեզ։ Տիկին Մարգարիտա, եթե Հասմիկը ճիշտ է ասում, որ ունի լուրջ առողջական խնդիրներ, ապա այս դեպքում ես իսկապես մեղադրում եմ ծնողների ինֆորմացիան բժշկական հաստատությունից։ Ես ամեն դեպքում հավատում եմ ու նույնց եմ կրկնում, ես ծնողներին մեղադրում եմ, որտեղ չի կարելի ասել, որ դու հիվանդ ես, այդ դեպքում մարդը էգոիստանում է ու հավատը, վստահությունը ամեն ինչի նկատմամբ, վաղվա օրվա նկատմամբ կորցնում է, ու նա այս պահին ուզում է անել այն, ինչ որ ուզում է, ու դրա համար Հասմիկի քայլերում դա հաճախ կրկնվել է։ Ես լսեցի, ես որոշեցի, ես արեցի, ես գնացի, կարծես թե այստեղ ծնողի ու երեխայի կապ չտեսա։ Ազնիվ խոսք, մեծ ցանկություն ունեմ քեզ օգնելու, բայց չգիտեմ ինչու՞ է կայանում այդ օգնությունը, չափը չեմ հասկանում, եւ
նպատակն էլ չեմ հասկանում, քո թե ինչ ես ուզում ասոր, եթե ուզում ես, որ երեխաները մնան քեզ հետ, դու այդ պայմանները չունես, ես քեզ խորհուրդ կտայ, որ մի առժամանակ թողնեիր, որ երեխաների նամուսինը տաներ, բայց այս դեպքում դու հարաբերությունները ինչպես պիտի կառուցես, որ վաղը կարողանաս քո երեխաների հետ շփես, չեմ պատկերացնում։ Ես կարծում եմ առաջին հերթին այստեղ անձի կայացման խնդիրն է, որը միմիայն ձեզ հետ է կապված։ Ցավոք սրտի կյանքը այն գրականությունը չի, որը դուք նախընտրում էիք իդեմս հեքիաթների, որովհետև հեքիաթներում միշտ չարը հաղթում է բարուն, բայց կյանքում ոչ միշտ է, որ դա իրականություն է դառնում։ Գիտեք ինչ, այն հանգամանքները, որոնցով դուք առաջնորդվել եք, պայմանավորված է եղել, դուք դրանց խորը երբեք չեք նայել, դա եղել է միշտ առաջին հայացքից։ Դուք անելուց հետո եք միայն հասկացել դրանց լրջությունը, հասկացել դրանց կարևորությունը, պետական կամ անպետք լինելը դրանց ձեր կյանքում։ Դուք այսօր արդեն արել եք բազում քայլեր, ոչ թե սխալներ, որոնք գուցե դուք կարծում եք այդպես է։ Դուք արդեն քայլեր արել եք, պտուղները ձեր առաջ են։ Դուք պիտի մեծանաք որպես մարդ, կին դառնաք եւ ոչ պատանի աղջիկ, ոնց որ հիմա կաք։ Եվ դրանից հետո պիտի անցնեք առաջ։ Կլինեն ձեր կողքին ծնողները, փառք Աստծո, կլինի ձեր կողքին ամուսինը, որը ժամանակին ընդունեց անկախ որոշ հանգամանքների, փառք Աստծո, եթե ոչ, ապա դուք ու ձեր երեխաները։ Առողջություն ձեզ առաջնահերթ։ Մենք սպասում ենք արձագանքի յուրաքանչյուրից այս թեմայի վերաբերյալ։ Եթե ցանկություն ունեք, ապա խնդրեմ 060 50 33 17 այսօր այսքանը, ցտեսություն։